Եվրասիական տնտեսական միությունում Հայաստանը փորձում է նոր դերակատարություն ստանձնել, հանդիսանալով կամուրջ դեպի Իրան և մերձավոր արևելք, անդրադառնալով նախագահ Սերժ Սարգսյանի Մոսկվայում վերջին ելույթին, ասում է տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի ղեկավար Կիրակոսյանը։ Իր ելույթում Սարգսյանն ասել էր, որ ԵՏՄ-ն դառնում է առևտրատնտեսական լուրջ միավոր, որը գրավում է շատ երկրների հետաքրքրությունը, Լատինական Ամերիկայից մինչև Ասիա, ապա նաև նշել էր, որ անհրաժեշտ է շարունակել ընդլայնել համագործակցության աշխարհագրությունը նաև հարավային ուղությամբ, մասնավորապես Իրանի հետ ավելի սերտ կապերի հաստատման միջոցով։ Հայաստանի քաղաքականությունն ուղղված է ոչ այնքան բուն Եվրասիական տնտեսական միությանը, որքան Հայաստանի նոր դերակատարում ձեռք բերելուն և ԵՏՄ-ի համար կամուրջ դառնալուն։ As a bridge for the Eurasian Union. Իդեպ Եվրասիական տնտեսական միության աշխարհագրական արեալի ընդլայնման անհրաժեշտության մասին Սարգսյանից բացի Կրեմլում խոսել է նաև Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբայևը, ով սակայն հնարավոր գործընկերների շարքում նշել էր նաև Թուրքիան, Ադրբեջանն ու Մոնղոլիան։ Ռիչարդ Կիրակոսյանը շարունակում է, որ Ռուսաստանի հանդեպ կիրառվող տնտեսական խիստ պատժամիջոցների պայմաններում ԵՏՄ-ի ապագան պայծառ չէ, հետևաբար այդ միությունում Հայաստանը նման քայլերով փորձում է գոյատևել։ President Sarkisian did a fairly good job. Սարգսյանը լավ է աշխատում փորձելով բանակցել Հայաստանի նոր կարգավիճակն այդ միությունում։ As a Eurasian Economic Union member state. Մինչդեռ փորձագետը չի կիսում Սերժ Սարգսյանի լավատեսությունը Եվրասիական տնտեսական միության խոստումնալից հեռանկարների վերաբերյալ, նշելով, որ Հայաստանը նախկինում էլ ԱՊՀ-ի շրջանակում ուներ ազատ առևտրի վերաբերյալ համաձայնագիր, ինչը չօգնեց նոր շուկաներ գրավելու հարցում։ Where it has not helped. In terms of developing new market access. Կրեմլում Սերժ Սարգսյանի ելույթը լավագույնս ցույց տվեց, որ այդ միությունում Հայաստանը ոչինչ չի շահել։ Ազատության հետ զրույցում ասում է միջազգային և անվտանգության հարցերի ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյանը։ Այդ դիտարկման համահիմք է ծառայում այն հանգամանքը, որ եթե մենք համատենք Սերժ Սարգսյանի այլ ելույթներ Եվրոմիության կամ այլ ուժային կենտրոնների հետ հարաբերությունների առումով, մենք այդտեղ կտեսնենք գովասանքի որոշ խոսքեր, որոշ ցուցանիշների, որոշ գործիքների օգտագործման հետ կապված։ Այս առումով Հայաստանի նախագահը շրջանցեց ընդհանրապես այն հանգամանքը, թե ինչ է շահել իր երկիրը ԵՏՄ անհատական այս 4 ամիսների ընթացքում։ Ընդհակառակը այս ամիսների ընթացքում ճիշտ հակառակ գործընթացն է տեղի ունեցել, ասում է Սաֆարյանը։ Ճիշտ հակառակ process-ն է տեղի ունեցել, ինչը խոստանում էին մեզ։ Եվ հետևաբար, քանի որ Սերժ Սարգսյանը չուներ հպարտանալու և մեջբերելու որևէ ցուցանիշ, բնականաբար իրեն ոչինչ չէր մնում, քան խոսել աշխարհակաղակական նախագծերի և ԵՏՄ ընդլայնման թեմաներով։ Փորձագետը կարծում է, որ Հայաստանը գիտակցում է, որ այդ միությունում մենակ է մնացել իր շահերը հետամուտ լինելու հարցում, և ըստ նրա հենց դա է պատճառը, որ Մոսկվայում Սերժ Սարգսյանը հիշատակեց Իրանին ներգրավելու հնարավորության մասին։ Ունենալ դրա ներսում ինչ որ չափով դաշնակիցներ, Հայաստանը զարգացնում է Իրանի ներգրավվածության թեման։ Թերևս սա նաև արդյունք է նրա, որ Հայաստանը նույնպես տեսնում է, որ Ղազախստանը այդ նախագծի շրջանակներում ստանձնել է թուրքալեզու պետությունների շահերի պաշտպանի դերը և արդեն իսկ հայտարարություններ են հնչում Թուրքիային ներգրավելու, Ադրբեջանին ներգրավելու, Մոնղոլիային ներգրավելու վերաբերյալ։